Shorty commit. Shorty commit. Izvestavat. Izvestavat. Etakan samani. Etakan samani. Bartakan dirke. Bartakan dirke. Batrasen pashpanel antvinabar. Batrasen pashpanel antvinabar. Bartavarume. Bartavarume. Sırpulenkre. Sırpulenkre. Ayaniki pashpani. Հավասիկ բարի երեկո սիրելիներ, ինչպես ամեն շաբաթ երեկո կմիանանք ուղի եթերով, այսօր ուզեցի փոքր սկսել հայ զինվորի երդումով, ինչի համար ուզեցի այդպես սկսվի այսօր, շատ կարևոր է, որ մենք բոլորս ըստ ուրքի մեջ իմանանք մեր երդումը, մեր հայրենիքի, ովև մեկ ժամանակ նախապատրաստված ենք պաշտպանել մեր հայրենի հողերը, հայրենի սահմանները, Եվ այս փոլոր այս երթումը պետք է դրվի փոլոր ամեն անհատ հայ երդասարթեն, որ գաբրի սպիրքի մեջ։ Շատ կարևոր է, որ մեր աբակա սերունդ երդասարթները նախապատրաստված լինեն զինվորական հոգիով, ասկային զինվորական հոգիով եւ համեստ հոգիով։ Եվ անշուշտ է ամենաբարձր հոգեվոր արմատներով, հոգեվոր ամբիոններով մեջ, հոգեվոր միտքերով, աստծո հոգի զորությամբ։ Այսօր պիտի խոսենք կարևոր նյութերու մասին, բայց նախքան սկսեմ այս անցած շաբթվա շարունակած սկսած նյութերս, այսօր կուզեմ մի քանի խոսքով բացատրել 10 ռոբեներ, վերջի 1995-ին մինչև այսօր այս մինիստրին, որը սկսվել է Prison Ministry կորզանությունը, ինչպես սկսվավ այս բոլոր կորզանությունը, Ես կուզեմ մի քանի տեղեկություններ դամ, վերջիվերջո 2013 թիվն է, մոտավորապես եղավ 18 տարիներ, որ այս կորզի 1954-ին ավելի ճիշտը, 19 տարիներ եղավ այս կորզի մեջ գկորձեմ, և կուզեմ մի քանի տեղեկություններ դամ առաջ, որ անցնենք մեր նյութին։ Այս միշինը սկսվեցավ 1954-ին, սկսվեցավ առաջինը պանդերուն մեջ, պանդերուն մեջ, որովհետև տեսնվեցավ, որ բավականին բարձր թիվով հայ երդասարքներ կփռնվեին որպես պանդարյալ։ Եվ ըստ ստատիստիկսի տեսնվեցավ մոտավորապես 3-4 տարիներ, երբ սեր դվեցավ և տեսավ, որ շատ կարևոր պետք մը գար հայ երդասարքության աբակա գրթումի, աբակա շեղած ճանապարհին, շիտակ ճանապարհի մեջ մտնելու, ուրեմն այդ միտքով հիմնվեցավ Rehabilitation Center-ի միտքը։ Rehabilitation Center-ի միտքը հիմնված էր ասկային և հոգևոր կաղապարներու վրա։ Ես կուզեմ մի քանի խոսքերով պասադրել հաջողությունները և ծախողությունները, ապա պասադրել շարնագությունը, որովհետև երբևից է գանք պիտի չի արնվի, պիտի շարնակվի։ Բայց մի քանի խոսքով կուզեմ պասադրել բոլորի տեղեկություն դալու համար, որովհետև միջև այսօր չեն պասադրած, վերջի 19 տարիներու միշինը, որ սկսվեցավ պանդերու մեջ սկիզբը և ապա դարձավ TV և ընդհանուր Armand Rehabilitation Center-ի քաղաքապարախոս ուղղությունը դարձավ և միջև այսօր գշարնակվի կորզունեությունը։ 1994-ին, երբ սկսվեցավ պանդի կորզունեությունը, ես չսկսեցա հայերի համար,
գլխավոր նպատակներ մարդոց ուղղությամբ բերել շիտակ ճանապարհներու մեջ, ուղիղ ճանապարհի մեջ հանուն Քրիստոսի եւ հանուն morality-ի, moral values-ի ավելի ճիշտը։ Եվ downtown-ն երբ ինձ հերացային եկավ custody division-ն, որ գուզեին որպես chaplain սկսեմ հոնդեղը, որպես chaplain սկսվի, 1994-ի շաբաթը 1-2 անգամ սկսեցա իմ կորձես վերջ downtown-ի ջելը կամ Peter Pitch-ի ջելերու մեջ բդդիլ եւ երդասարտության օկտագար դառնալ, որ կարողացանք։ Ըստ Bible study-ներու, Սուբկիրքի Սերդողոջան, counseling-ի եւ դարբեր կորձոնություններու մեջ, եւ այդ ժամանակին, երբ լուրը հասավ Թուրս, որ բավականին հայ երդասարտներ կա, LA Times-ի միջոցով, երբ ինտերվյումը ուզես ունել LA Times-ը, LA Times-ի statistics-ը 1998-ին միջև 98-ը, 8-ին մեջը 7000 հայ փանդարգյաններ կային։ Գիտեմ, որ շատերը վերջը դարձան եւ սկսան ված բաներ խոսել, բայց այդ դերեկությունը իմ դերեկությունս չէր։ Նույնիսկ շատերը, որ համացային էին այդ թիվերուն եւ հետս կորզագից էին, երբ որ տեսան Թրամի կանանչ քույնը, սկսան հերքել եւ հերհուրանքներ անել իմ թեմս եւ սուտ հայտարարություններ անել Սուրբ Գիրքը ցերկերնին թեմս խոսել։ Սուտ հոգեվորականներ, այսինքն անուններ պիտի չիտամ, բայց դուք հասկացեք ինչ կսեմ։ 1998-ին, երբ սկսվեցավ այդ ավելի տարածված կորձը հայերու մեջ եւ ինձի downtown-ի chaplaincy-ն եւ volunteer center-ը sheriff department-ի երբ առաջարկեց, որ դառնամ հայեր գլխավոր chaplain-ը downtown-ի, որ աշխարհի ամենամեծ jail-ն է, մոտավորապես ունի 28000 փանդարգյաններ եւ overseer ունենք, overseer-ին այդ jail-ի մեջ, դարձա գլխավոր chaplain, այսինքն ուղղություն տվող հոգևորական կամ counselor downtown-ի jail-ի մեջ 1998-ին։ Երբ այդ դերեկությունը լսվեցավ հայ գազմագերբություններեն, ավելի հայ եկեղեցիներեն, մի քանի եկեղեցիներ ուզեցին կորձակցիլ հետս եւ ուզեցին իրենց payroll-ի վրա դնել այդ կորձոնեությունը։ Անշուշտ է հայ եկեղեցին, հայ ավետարանական եկեղեցին առաջարկություն ունեցավ եւ որպես chaplain, որպես հայերի chaplain առաջարկեց, որ այդ կորձոնեությունը սկսեմ։ Մինչ այդ տարբեր եկեղեցականներու հետ հանդիպած էինք եւ կորձը կընթարաչեր։ Բայց ամենայնիվս կուզեմ ասել, միջև 2001 թվական կամ 2 թվական, ավելի ճիշտ գներեք, միջ 1998-ից միջև 2002 թվական հայաբնական եկեղեցի միսիոնարական բաժինը դերեկացուց $2000 ամսական, որ այդ կորսը ունեմ։ Ուրիշ կորս չունեի, ընդհանուր գլխավոր կորսս էր։ Ես computer-ի specialist եի եւ software instructor եի UCI University-ի մեջ։ Ուրեմն, այդ կորսը թողելով դարձա ավելի ճիշտ կորզակիցը փանդարյաններուն եւ ուզեցի ուղղություն տալ իրենց ավելի ճիշտ ճանապարհներու վրա։ Բայց որովհետև մենք հայերս չենք գիտեր իրար սիրել եւ իրար բարձր բահել, հայկական սուտ քանքատներու տակ միևնույնս ցույց տրվեցա այդ payroll-ի վիճակեն եւ անհատական կորզը սկսանել, նորեն ինչպես որ առաջ գնեի 2002 թվականին, նորեն շարունակեցի rehabilitation center-ը։ Բայց 1999-ին, առաջ որ թողեմ ավետարանական միությունը, ավետարանականներու հետ աշխատելը, եւ 1999-ին Mission Hills-ի մեջ փացինք rehabilitation center-ը։ Իմ գլխավոր քաղաքապարս էր ու ուղությունս էր քրիստոնեական հիմքի վրա դրվել։ Մարդիկ կան, որոնք կգարձեն, որ մենք կկարոզենք քրիստոնեությունը, մարդուն կհիմարցնե, կդակարցնե, կնեսամացնե, ոչ։ Ավելի լավ է երդասարտը գենգի մեջ լա, դրագի մեջ լա եւ դարվի դարբեր rehabilitation center-ներ, որոնք treatment-ներ կուտան, ինչպես որ տեսանք այս երկու օրը Կալիֆոռնիա drug and alcohol խայտարակ demonic satanic այդ գարավարությունը, որ license-ներ կprovide կնե rehabilitation center-ներ, ինչպես ամբողջ լուրերու մեջ կդրվի իրենց fraudulent գեցվածքը ժողովրդի թեմ եւ drug addict-ներու թեմ։ Ուզեցի այդ rehabilitation center-ը հիմնվի միմիայն քրիստոնեական հիմքերով, բայց ունեցա բավականին պայքար, բավականին
ընդդիմադրություն եւ հայերու կողմն է եւ եկեղեցականներու կողմն է եւ սուտ եկեղեցականներու կողմն է որոնք զիոնիսկի հիմքի վրա աստվածաբաշտ են եւ ոչ թե քրիստոսաբաշտ նույն աստվածաճի այսինքն որոնք այսօր որոնք թեմ գեցան այդ կորզանությունը եւ բավականին դժվարություններու մեջ Mission Hills-ը կործվեցավ շարնագեցի կորզը ընդառաջվեցավ կորզը եւ 2003-ին Noren Rehabilitation Center-ում փոսվեցավ բայց այս կեց Rehabilitation Center-ներու վրա գուզեմ գետրանալ այս միտքը բոլորը եւ միջև այսօր գաշխատիմ եւ ֆանդերու մեջ եւ թուրսը այսօր թուրսը մայիսի 21-ին նամակ մկացել էր իմ անունիս տակ Los Angeles Sheriff Department-ի եւ բոլոր ղեկավարության Կալիֆոռնիայի ղեկավարության միջև նահանգապետին, որ իբրև թե ես anti-Semit եմ եւ homophobia եմ, այսինքն գերուն չեմ սիրեր։ Գերուն չեմ սիրեր։ Ինչ գա գերուն, եթե եթե բիդի սիրեմ, ուրեմն gay բիդի լան պաստորեն, անակ տեսեք որ։ Ես չեմ սիրեր, չեմ ուզեր gay-ն gay-լալ։ So ինձ գոչեցին homophobic, այսինքն չեմ գիտի allergic-ը ինչ է, homophobia այդ term-ն ա չեմ գիտի ինչ է, որտեղ է եկածը։ Իրենք իրենց ստեղծված term-երը homophobia-ի անվանդակ եւ երկրորդը anti-Semite անվանդակ, որով հետեւ ունեցա հյուրեր, բազմապաններ, որոնք ճիշտ պատմությունը փաստադրեցին հայոց ցեղասպանության, ճշմարտությունը փաստադրեցին ովքեր էին գազմագերբողները եւ այդ label-ը ղրգվեցավ Թեբի Sheriff Department Memievas։ Եվ այդ label-ի դակ investigation-ի դակ դրվեցա, մոտավորապես 2-3 ամիս միջև անցած շաբաթ investigation-ը վերջացվեցավ իբրև թե ինչ investigation-ը ադա չեմ գիտեր։ Այս հերոստացույցը դիտողներեն մարդիկ կան, որոնք նամակներ կգրեն եւ կքանկատին իմ թեմըս։ Քանկատեցեք, այս պայքարը պիտի չի վերջանա։ Ոչա պիտի գանք առնի այս պայքարը։ Այս պայքարը սկսպունկ մնե, որ պիտի շատնա եւ ավելի ժողովրդականություն պիտի հավաքի եւ առաջ պիտի դա հանուն Քրիստոսի եւ հանուն ասկի։ Ասիկա երկուքը, ասիկա լավ իմացեք։ Ոչ մեկը չի գնա արքել կենալ այս միշինին, ոչալ այս ոչալ այս քաղաքապարախոսությանը։ Ուրեմն ես կուզեմ փաստադրել այս առումով այդ California State Department-ն and alcohol-ը որ license figurative licensee provider մենը որ license-ներ գտա դարբեր rehab-ներուն եւ իրենք license-ով գնեն եթե այդ license-ը ճունիս չես կնար աշխատուտ ըստ իրենց ես ճունիմ այդ license-ը ոչ ակ ուզեմ այդ license-ը իրենց fraudulent license-ը սատանայական իրենց թոբային ես այդ license-ը չեմ ուզեր որով իրենց հիմքն է ավելի drug addictions շատ ցնել Դեսակը չփերցնել մարտոս մարմինի մեջ, իբր թե դրագը պիտի գանկնեցնե, մարտու մարմինը ավելի կվնասի, ոչ թե կոկտեյլ մարտուն, ավելի drug addiction-ի զորությունը մարտու գուտա, եւ այս բոլորը առնելով մարտու ճիշտ ուղղություն չի դար։ Ես թեմ եղած եմ եւ թեմա պիտի պայքարեն։ Ուրեմն գուզեմ հիշեցնել այս վերջին շաբթվա մեջ, այս վերջին շաբթվա մեջ շատ մեծ investigation կա at fraudulent department-ին, որ կառավարական department-ն է ըստ իրենց, drug department of alcohol and drug, որ license կուտա մարդոց եւ medicare-ի drug medicare-ի անվանդակ մարդիկ կվճարվին, եթե գուզեք քացեք ինտերնետներում մեջ եւ դեսեք այդ իրենց ըրած fraudulent որ ինչպես double charge գնեն մարդոց ինչ տեսակի սուտ անուններ ուտան որ Trump շահեն այսինքն մարդու drug addiction-ի վրա գուզեն ավելի Trump շահել եւ ավելի գործանել մարդուն փոխանակ օգտակար դառնալ մարդուն այս առումով ես ցեզ ուզեմ հիշեցնել Mary Rehabilitation Center-ը գա եւ ունի շարնակվի ոչ մեկ տեսակով գանք չի արած 2007 թվականին ինչ ստատի քաշեց Կալիֆոռնիա ստեյթը Attorney General-ը այն ժամանակվա Attorney General-ը հիմակվա նահանգապետն է իր անունին դակ ին վրաս complaint եկավ complaint-ը ինչ էր որովհետև շատ շշոփկներ գաթուրսը շատ խոսքեր գաթուրսը որ այսպես եղավ այդպես եղավ գուզեմ complaint-ը ասել ինչ էր complaint-ը այդեր որ ես իրավունք չունեի մոտավորապես 25 հոգի բայել բայց ես 28-ն 30-30 հոգի 35 հոգի գբայեի rehabilitation center-ի մեջ որոնք փողոցեն առած է եւ ծրի ապար կգերակրեին իրենց առանց տրամարնելու եւ complaint-ը կացեր էր California State Alcohol Department-ին որ իբրև թե ես շատ մարդ կբահեմ գոր եւ capacities ավելի շատ է capacities ավելի շատ է որով society-ին
գոգնեին կոր, սոսայիթին աբահով գբայեին կոր թուրսը։ Այդ տրագեդի կը, որ այսօր դաունթանի փողոցները կբարգի, վահամիսօր գնա մարդասպանը թարնար կու երեխա դսպաննել։ Եվ այդպիսի անսնավորություններ կբայեին կովերնիս, որ ուղության դանք և շիրակ ճանապարհի մեջ տնեին։ Եվ այս սելով ցեզ ուզեմ հիշեցնել, այդ թադը հաղթեցի, թադի քաշեցին հաղթեցի, ոչ մեկ տեսակի վճիրի որոշում չեղա, որովհետև չի տեսան պամը, որ սխալ գնեի, հյումենիթին գոգնեինք, այո, հայերում գոգնեինք, հայերն ալ մարդ է վերջի վերջո այս երկրի մեջ, և հայալ բիդի մրանք, բիդի չի վերատարնանք և ասենք, որ ուրացանք մեր հիմքերը։ Ուրեմն ես կուզեմ ցեզից ասել, այս բոլոր կորզոնեությունը, որ եղած է, և ավելի քարգոզումներ, որ եղած է, միջև իմ այս չեմ արդահայտված TV-ով, ոչ խոսք մտածեմ TV-ով, գուզեի ընդամենը այս չաբը 2013-ին իմանալ ինչ կթարնար այս բոլոր 19 տարվա ընթացքին, որ այս կորզոնեությունը ըրած եմ։ Եվ ոչ թե կթատրեմ, այլ պիտի ավելի շատնա և ավելի պիտի մեծնա այս կորզոնեությունը, որովհետև մեր երիտասարդությունը մեր աբական են, և մեմիևս պիտի հիմնվի քրիստոնեական rehabilitation center, քրիստոսի հիմքերու վրա, քրիստոսի խոսքի վրա, և մեմիևս պիտի շարնակվի, դեսնամ թե որ մեկ կառավարական մարմինն է պիտի փորձե գեցնել ադիգա, որ եթե ոյվ մեկ կառավարական մարմինը փորձե գեցնել ադիգա, պիտի հայտարարվի այս ժամանակ, և պիտի թեմ գեցվի բոլոր այդ կորձողներուն, որոնք այսօր elected official-ներ են, որոնք թեմ կաշխատին, հիմնական խոսքը, որ մարդու միտքը և հոգին կփոխե, որոնք այսօր թեմ կաշխատին, երկու կամ մեր TV-ներ են, և ամերիկյան TV-ներ են, մեր երեսին գժպտան, կացեք CNN, կացեք Fox News, կացեք ինտերնետի վրա, և դեսեք այդ բոլոր investigation-ները, որ գան, և ինչ կլա այդ մեծ գազմագերբության, որ այսօր licensing department է, և քիտնալով հանդերձ, աչքը կկոցեր խայդարակ ցևի ամեն տեսակի թշպախտության, և գտեսնակ, որ պանդերու թիվը ավելի գշատնա, փոխանակ քիչեցվի, և մարդիկ ասիկա քիտնալով հանդերձ գշարնակեն։ Ուրեմն այս չաբը գուզեի ասել, որ բոլոր այդ բղդոր մասերը, որ գար, ինչ ըրերենք միջև այսօր, այս ըրերենք, ամենից չեմ գնար փացադրել, ունացած ենք հաջողություն, մոտավորապես 1994-ին միջև այսօր ունեցած եմ 10-15,000 երիտասարդություն, որոնց մեջ գրնամ ասել 60-70%-ը վերաթարցած է դուն, Փառք Աստծո, և ասկեց մոտավորապես 2-3-4 տարիներ առաջ այդ երիտասարդությունը բավականին կփերեի, ինտերվյու կունեին իրենց հետ TV-ով։ Եվ գիտեք, շատ կարևոր է, որ գիտնանք, այս միշնը, որը սկսվեցավ, վերջ պիտի չունենա, պիտի շարնակվի այս միշնը։ Ուրեմն անցնի մեկ հերացայինի, այո, կլսենք ձեզ։ Հելո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներություն, կարող եմ պարոն Պետրոսի հետ խոսել։ Դա խոսեցեք, հրամեցեք։ Բայն լավ է։ Հրամեցեք։ Հրամեցեք։ Հելո։ Այո, հրամեցեք։ Հրամեցեք, խոսեցեք։ Լավ, եթե որ գուզեք, որ խոսիլ, եթե որ գերացանեք, ցեզ քիչ զգուտանք, որ պիտի խնդրեմ, որ սկսիք խոսիլ, եվ ոչ թե գանք արեք։ Ուրեմն այս չաբով գուզեի պասադրել այս rehabilitation-ի խոսքը, ունեցած ենք ծախողություն, ունեցած ենք հաջողություն, ամեն ինչ չէ, որ գրնանք հաջողությունով վերջացնել, ոչ ալ 100%-ով գրնանք գարանտի դալ, որ անստավորությունը պիտի փոխվի, ամեն մարդ չէ, որ գրնա փոխվի, եթե պիտի խոսեք, հրամեցեք, խոսեցեք։ Հելո, բարեցեք։ Հրամեցեք, խոսեցեք։ Այո, բարեցեք, ինչպես եք։ Լավ, Փառք Աստծո։ Պարոն Պետրոս, դուք ռիհաբ ունեք այսօրվա դրությամբ։ Ես ռիհաբ ունեմ այսօրվա դրությամբ, ինչի համար։ Եվ որտեղ ա։ Ինչի համար որտեղ է, դուք ուրտեղ են գերացայինեք կոր։ Ես գլենդելից եմ զանգում, ձեր ռիհաբը որտեղ ա։ Կարևոր չէ ադիգա քիտնալ որտեղ է։ Եթե ադրեսը ուզեք, կարող եմ ասեմ, դուք այսօրվա… Ներողություն, եթե դուք ինձ գերացայինեք, որ հարցնելու ռիհաբ ունիմ կամ չունիմ, իմ հերացայինիս թիվն է օֆիսից 818-553-1966, եկեք և նայեցեք, եթե ռիհաբ գա կամ չէ, օֆիսս 740 East Wilson գլենդելի մեջ, rehabilitation center է, և եթե գուզեք ավելի ճիշտը քիտնալ, ցերեք եկեք, տեսեք ադ օֆիսուրը, 740 East Wilson, գլենդել, Կալիֆորնիա, այս չաբով պիտի
եթե դուք ուրիշ տեղ ենք երասանեք, որ կարգոցելու, Rehab ունիմ կամ չունիմ, ձեզի ադրեսը տվի, ընանմս տվիովը մի հերացայնեք և սուտ պաներ մի այդ արարեք, ձեր թիվով հերացայնեցեք և ձեր թիվով խոսեցեք, ուրեմ մի դանցնինք մեր հաղորդումի շարնագության։ Հիմա պիտի խոսինք այդ ֆանդի մասին, որ անցյալ շաբաթ խոսեցանք և բարոն Գարո Արմենյանը մեր հետ է և պիտի ինձանից իրեն դամ։ Իղբար Բեդրոս Տաղկան անցնելու Rehab-ին մասին, դարձյալ կխոսինք ցայնը չի գա, կամերան չի գա, եթե կարելի է գնաս լուրդար մի կատ բանին։ Ոկե, գրնաս խոսին։ Նաղկան աս Rehab-ի նյութին անսնելու եղ պարբերոս կուզեմ, ոս պզդիկ երկու տեղություններ դալ։ Վանդի նյութին այսինքն, վանդի նյութին։ Վանդի նյութին զար, երկու դարպեր պաներում ասին կուզեմ խոսին շատ կարջ, մեկը տարձյալ կուզեմ օգուտ դան և օգտվին ներդրումներում մեջ օգտակործեն, որով էդև օվշոր բանքերում մեջ տրված ատ միլիոնները տարձյալ վտանքի դագ են, մանավանդ ովքեր, որոնք իրենց աչկերը սևերած են բահամազ և լիխնստայն օվշոր բանքերը, որբեսի իրենց պողերը չի գորի, լավ գլավ որ վերատարցնեն Հայաստան և ներդրումներում մեջ են, որդև Հայաստանի մեջ պողը չի գորի, նույնիսկ եթե գորի, գորած դեղ չէ։ Եգրորդ հայդարարդյումը, որ գուզեմը նել, եկիպ դոսի վերապերյալ է, եկիպ դոսի իսլամ եղպարներու ղեգավար Մուհամմադ խերալլա միջասկային տադարանի ադյանի մեջ տադի գանչած է Օրդուղանը, ծեղասպանությունը մերջերու հանցանքով և եկիպ դոսի մեջ եկիպտական հարցերու միջամուխ լալու և տերորիստներու թեգուն կանգնելու հանցանքով, ուրեմն տադի գանչած է Օրդուղանը։ Բարձի անգի կալով մեր Rehab-ի աս նյութին եղպարբելոս, երբ եք մի զարմանար, որով էդև ոյ է մեկ բիզնեսի մեջ, ոչ է միան այս կու ունեցած Rehab-իտ մեջ, ոյ է մեկ բիզնեսի մեջ, պոլոր հայերը, որոնք հարված ստացած են, ոյ է մեկ մարավան նույն բիզնիսի մեջ է ողներ են, իհարգի հայերում մեջ շատ մեծ է նախանցը։ Հայը գնախանցի, երբ մեկը դեսնե մի կիչ պարձացավ, պոխանակ ինքը ավելի լավը ընելու, կպործե մյուսը ծացնել, ծազի զարնել հայը։ Այնպես որ նորությումը չէ և ես ամեն ինչ են լուրունիմ և ամեն ինչ լավ վիճակի մեջ է։ Հիմա գերձեմ գուզենք, որ նորեն հերացայնի է լվսել, որ Rehab ունինք կամ չինինք։ Հրամեցեք ծերսածը ասեք։ Հրամեցեք ասեք։ Հրամեցեք ասեք, ընանամը ստիվով գերացանեք, որ նորեն ասելու պամը, ասեք, ինչ կուզեք ասեք։ Այո, բարև ձեզ, պարոն Պետրոս։ Հրամեցեք։ Ինչպես եք։ Լավ եմ, ասեք։ Շատ ուրախ եմ, որ դուք լավ եք, մի բան ասեմ, նախ և առաջ, որ դուք եկել եք, այդ ամբողջ հայկական հեռուստատությով Հիսուսի անուն եք տանլիս, ես ինքս ձեր Rehab-ը եղել եմ և ես ինքս կործանվել եմ ձեր Rehab-ը, լսեք ինչ եմ ասում։ Ես անունը ինչ է գրնաս սեր։ Ես ամոտ հազար անունը։ Սեր անունը եսեք, սեր անունը եսեք, մեկ արգան։ Չունինք ասամ մպաներ մը դիգնելու։ Սիրելի ժողորդ, եղբայր Բեդրոսին պրոգրամը մոտավորապես 100,000 հոգի գտիտ է։ 100,000 հոգի մենք ստիպվաչենք աստեսակ անհատական փորացավեր մեջտեղ բերելու և ժողովրդին հանրության սեփականությունը տարսնելու։ Ոյ մեկ և ինքը անցնավես փորացավմ ունի, ինչ պետք ունի ժողովրդին արջև տող ներգայանա Պետրոսին և ճագադը պած, աչկը պած, պացեի պած արդահայդվի, եթե պամմ ունի, իսկ եթե պողոք ունի տող կանկադի կարավարդյան, բետության, ոչ թե ասես խանկարումներն են, որովհետև իրենք ուրիշ Rehab-ի պաշտոնյաներ են, գուզեն վարգապեկ էր, այս Rehab-ը որվես իրենց կործ առակել, այդ կամ պան։ Եթե ոյվ մեկ սելիկ մունիք, գրնակ ինձի հերացայնել գացայնագրեմ ծեր փորացավը, որ իմ Rehab-ը սիղերես կործանվերես, չեմ գիտել ինչը գործանվերես,
գրնամ տնել TV-ի վրա եւ հայտարարես ադիգա, սիրով ինչու՞ չէ։ Ամենայնիվս ժամանակ չունին քու խեվ գադագուճանդ, ոչ ա քու սուտախոսուճանդ։ Հրամեցեք։ Ժամանակ չունին։ Բարոն Բեդրոս, ես դեզ մտի կնեմ գոր։ Այո։ Ուրեմն Sein TV sein hat sich zeckig wajis. Nick Bargen, jetzt zu stellen. Ja. Հիմաց մաքի չարացվա, դիգին որ հերացայն է, սեք որ եթե ինքը փողոցային մեկը չլավ է, ակ բեզով տելևոն չներ ատեղը, անգիր փողոցային, ով է ացգտվածը։ Ես չեմ գիլ էր, անուն ծայնա չեմ ճանշնար գորը, իր սելով իմ ռիաբը սեկեր է եղեր, գործանվեր է եղեր, չի գիտեմ ինչի գործանվեր է Շնորհակալություն։ Ես գիտեմ ինչ տեսակ աստավոր չէ, բայց դե չի հետաքրքրվի գադրումով։ Սուտ խոսիր ուրդեն հայտնի է, եթե ռիհաբի եղած է, ինչու կասեն, որ ուր է քու ռիհաբը։ Ինչ որ է ասում։ Շատ լավ, հիմա կարևոր չէ, գիտեմ, որ State of Department Alcohol, Drug and Alcoholի կորձագանները, որոնք Drug Medicare-ի խապուցիկ վիճակի մեջ հայերուն գխապեն գոր եւ հիմա գերացան են գոր որ սուտ բաներ խոսին ծեր ժամանակը գարցեր է դուք պիտի փակվիք շատ շուտով եւ փակողները մեկը ցեզ ես պիտելամ որովհետեւ դուք ժողովրդի միտքը կանթեցիք այգելսենցես հրամեցեք այո բարև բեզոր շատ այո Հրամեցեք։ Այնոր կանկանի քեզի բեզոր շան, կուղուրբանըց գերեր է, ես եգեր եմ կուկովը չորսատ դղավ, եգեր կովս աշխադեր է, իրես դու դեղ էր ազեր սուտ, այնոր քեզի կանկանի դախանցոտ, ադի կարոզիշներն է, ատ պողկական կարոզիշները, որ Ու կայն ժամանակից կողոց բեզոց, իմա ժամանակ չլար գոր կարով, մենք հբարդ եք ու աշխարան կողոց բեզոց, երանի ամբեն մեկ հայ, կու կորզըց գրնանել, դուրըց գործունցի զիայբի երեսեր, ամբեն ինչ գործունցի զիայբի երեսեր, ամբեն զաղթեր ատերատերին, Ադոք երես իմա չեմ ուզեր ազոտ խոսքերս էտ, բայց մեկ հմար մեկ Բեզոս Հարջյանով, որ չի հավիտ թող վետք էր կարշեն երտակյան Քալիֆորնիան, այդի բայբար զմերը։ Հրագարջուն, հրամեցեք։ Ես մեկ պանի գներվիմ, միտ խոսիմ աս Բեդրոս Հարջյանի պանն է չէ։ Այո, ես եմ, Բեդրոսն է, հրամեցեք։ Շատ ծավ գսկամ, բարոն Բեդրոս, որ ժողովուրդը այսպես շատ անվորակ պարերով գվիրավոր են հայը հայուն։ Ասին սել գուզեմ, որ եվ գուզեմ լստնել բոլոր հայերուն, որ հայը եկրորդ հայը մը չի վարգապետ է։ Ինչպես կսկակ չեմ գիտեր։ Շնորհակալություն, հիմա եկեք մեր նյութը, ես կսպասեի գոր ադոր համար այս նյութը պացի և ուզեցի լսել մարդոց նեգետիվ միտ գնալ, թիտաբ կիտսա, որ այսպիսի անսնավորություններ կան, որոնք բիտի հերացայն են ընանմս թիվով և հայդարար են, որ իմ ռիհաբս եղեր են, գործանվեր են, ինչ գիտնամիշ, եթե գործանվեր ես չեմ գիտեր, որ մեկ փողոցի անգույնն ես այսօր թուն և ինչ կործի մեջ ես։ Ամենայնիվս, եթե այդչափ իսկական գործանման եզրին գայներ էիր, հերացայն է անունը դուր և օգտակար դառնանք այս անգամ քեզի։ Մի հերացայն եք ուրիշ rehabilitation center-ներ են, որոնք competition-ի համար իմ անունից տակ բավականին նամակներ գրգերեք State of California-ին և սուտ-սուտ հերհուրանքներ արեք իմ վերապերյալ, որովհետև մենք կբահենք ժողովրդին մեծամասնությունը ծրի և թուք մոտավորապես 2-3 հազար ներ կուզեիք չարժնել ամեն մեկ անադին և անունիս հետ ուզեցիք խաղալ, բայց չեք կրնար խաղալ, ահավասիք պաստը կմնա պաստ, Department of California, Drug and Alcohol, արձանագրեցեք, եղրգեցեք իրենց, investigation-ի տակ է, և այդպես շատ ուրախ եմ ադուր համար, որովհետև իրենց fraudulent վիճակը ոտքի էլա, մեջտեղ էլա, ովքեր են իրենք, հիմա անցնենք մեր նյութին, ես նախ շնորհակալություն կհայտնեմ, մի ոմն անձնավորություն են, որ $1,000 նվիրեց Hye Fund-ին առաջին անձնավորությունը լալով և
այս գործունեությունը, որ Սիրիա հայերուն համար բերելա եւ Համփիկ Սասունյանի համար բերելա եւ բոլոր հայության համար բերելա, Hye Fund-ը, որ այսօր արդեն ռեջիստր եղած է եւ պիտի սկսի օգտակար դառնալ բոլոր դեղի հայերուն, մի ոմն առանց անունի ուզեց այդ դոնեյշնը շնորհակալություն գայտնենք։ Հիմա ես խոսքս պիտի դամ Բարոն Գարո Արմենյանին, որ Hye Fund-ի մասին մի քանի խոսքս է։ Ուրեմն Hye Fund-ի գլխավոր նպատակն է առանց խդրության բոլոր հայերուն օգտակար դառնալ։ Hye Fund-ը պիտի օգտագործի ամենահարադապ հարցերու վերաբերյալ, ամենակարևոր հարցերու նկատմամբ, ինչ ամենավտանգավոր դեղերը։ Օրինակի համար ներկայիս ամենահարադապ հարցերը մեկն է Սուրիա հայերուն վիճակը, բացի անգե դարձյալ հարադապ հարցեր կան Հայաստանի այդ սահմանամերձ շրջանները պետք է որ ամրապնդվին, այդ ուղղությամբ այդ հարցերով ալ բավականին աշխատանք պիտի դարվին, բացի անգե հոս չեմ ուզեր ժամանակին առաջ խոսիր, բայց հարցն է որ պետք է ժամանակին առաջ զգուշացնել, եթե այսօր մոդիկ աբակային Ամերիկայի միացյալ նահանգներու մեջ քաղաքացիական պատերազմ սկսի, հայերը որպես անհատ եւ կամ որպես զանգված հավաքական ուժ որքանով պատրաստ են դիմակրավելու այդ տեսակի դժվարությունները, լավ գլավ որ հիմա գնե մտածել եւ ժամանակի առաջ կանել նման հարցերը, ովքեր որ մանավանդ ովքեր որ ներգայես ու ասկի անտին գծրակրեն բիզնեսներ հիմնել, գալվածներ կնել եւ կորձել բանալ պրոյեկտներ հիմնել, նկատի ունենան որ գրնալ քաղաքացիական պատերազմ լալու բարակային ինչ ձևով իրենք ավելի ապահով պետք է ասկան, այդ հարցերը պետք է նկատի ունենան։ Հրամեցեք, կարող ենք խոսենք։ Այո, հրամեցեք։ Մեկ բարքեն, հրամեցեք։ Հելո, հրամեցեք։ Բարև ձեզ, պարոն Պատրոս։ Հրամեցեք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրեմն կուզեմ իմանալ, պարոն Պետրոս, ձեր կողքի մարդը ինչ կազմակերպության անդամ է, եւ կուզեմ ձեր հաղորդումներից մեկի ժամանակ խոսեք մասոնների մասին։ Okay, հիմա ինչ գործուներ ադիկա այսօրվա մեր Hye Fund-ի հետ, գրնակ բացատրել ինձ։ Okay, ինչ գործ ունի այսօրվա իմ այս հայդակիրի հետ, որ գազմագերբության ով է, կամ ինչ գազմագերբության ինչ է, չեմ հասկանալ որ ինչն է ձեր հարցումը այսօրվա, արդյոք պատրաստ եք դուք օժանդակելու, միանալու Hye Fund-ին, օգտակար դառնալու հայ ապակա սերունդին, կամ այսօր պիտի հերացանեք եւ ասեք ինչպես որ երկու երեք ամիս առաջ նորեն ասիք մասոններու մասին։ Մասոններու մասին ես շատ խոսած եմ եւ այսօր ժամանակը չունիմ խոսելու։ Եթե գուզեք ավելի ճիշտը գիտնալ, բոլոր նախագահները Հայաստանի մասոն են, բոլոր լիդերները եկեղեցական մասոն են, կացեք իրենց հարցուցեք այդ կազմակերպության մասին։ Թուգին վարձկս չեք տարգոր, ոչ այմ դունիս պեմտները գուտակոր։ Ես վերջի 15 տարիները, որ ժամանակին խոսած եմ այդ մասին, իմ դունիս գորուսները ոչ մեկը չեգակ չօժանդակեցիք, որ ոտքի գայնիմ, ոչ էլ միջև այսօր կանգնածեք իմ գողքիս, ասելով որ գբայքարիս գոր գողքի դենք։ Գիտեք ինչ է, որ բայքարի առաջ թեմքի մեջ ես, շատ հետաքրքիր է որ հարվածողի կողմեն կտեսնակ, որ ամեն մարդ կփախի գոր եւ ոչ մեկը գողքը չի գա։ Ուրեմն եկեք այդ հարցի մասին ավելի չի խոսինք։ Հրամեցեք։ Բարիրգուն։ Բարիրգուն։ Ինչպես եք Բեդրո։ Փարքասո։ Փարքասո, ձորնե քեզի, ականշմի գախեր ացիսի սաբներուն թունկու ճապած կալե եւ ացված քուեզը։ Մի։ Մերսի։ Ուրախլած, ուրախ լուրերով կարդայից քուր։ Շնորհակալություն։ Փարքասո։ Ացված ես։ Հիմա եգող շապատ բիդի հայդարարենք վայրը, որ պիտի սկսենք Hye Fund-ի ժողովները, Hye Fund-ի հայ անցյալ շաբաթ Բարոն Գոստանյանը անունն ալդվավ, պիտի այդ որոշումները ունենք ամենը, եւ ապա պիտի սկսենք այս գործունեության, ինչպես որ խոստացանք ձեզի, այս գործունեության մասնիկն է, շատ կարեւոր է որ մեկ մասը կգազմե
հայերդասարտությունը, որ պետք է սկսի մասնակցել, ինչպես անցած շաբաթ նորեն խոսեցանք ադոր վերապերյալ, եւ գիտեք ինչ, այս գազմագերբությունը կարևոր չէ, որ ես Մենզելլամ կամ Գարոն Մենզելլա, կարևորը, որ այս գազմագերբությունը առաջ երթա բոլոր հայերուն, որ ուր որ նեղության մեջ են, լա Սուրիայի մեջ, լա Լիբանանի մեջ, լա Մոնտրեալի մեջ, լա Ամերիկայի մեջ, օժանդակության հասնի եւ օգտակար դառնա։ Այս գազմագերբությունը ոչ մեկ կապ չունի քաղաքական որոշումներու, այլ ընդամենը օժանդակության հասնելու եւ օգտակար դառնալու համար է։ Միմիայն հրամեցեք։ Եա Պետրոսյան, բարևձեզ։ Բարևձեզ։ Ուրեմն նայում եմ նոր ծրագիրը, ես էլ մի քիչ նեղվեցի, որ այդ անշնորհք մեկը ինչ որ սխալ բաներ փորձեց ասել, ու միաժամանակ պարոն Կարոն ճիշտ ասեց, որ ինքը անգամ հասցեն ջիկետեր, փորձում էր սխալ բաներ ասել։ Բայց ինչ եմ ուզում ասեմ, սրանով CNN-ով ցույց էր տալիս Անդերսեն Քուպերի ծրագիրը, որտեղ 94 միլիոն դոլար այդ Fraudulent Rehab-ները փող են գերել, ոչ թե ձեր նմանները, ձեր գործը այնքան արդար է, այնքան մաքուր է, ու թող որևէ մի հայ, թեկուզ ձեր նման, ձեր շնորհքի չափով, կեսի չափով, կեսի չափով կարողանա այտենց մի գործեր անի, ու մեր այս հայ երեխեքին կարողանա օգնի, օգտակարն է։ Ով նման բաները ասում, դրանք իր կարծիքով հայել չեն եւ ինչ որ մի ձեւով ֆինանսավորվում են, փող են առնում, որ կարողանան զանգեն ձեզ անպատվել։ Ոչ մեկին հաշվի չառնեք, Պետրոս ջան։ Դուք ձեր գործը լավ եք անում, ճիշտ եք անում, տարիներ էլ անում եք ու մաքուր ձեւով արվում։ Ապրեք դուք։ Շնորհակալություն։ Այո, ունեցած են ցախողություններ, ունեցած են վատ բաներ, վերջիվերջո rehabilitation center-ը եւ ժողովուրդի հետ աշխատին կոր։ Ամեն ինչ եղած է, ամեն սխալ եղած է եւ ամեն տեսակի դժվարություն եղած է, բայց այդս էլ չէ, որ վատ կորձ եղած է, ոչ ավ վատ միտքերով եղած է։ Շատ կարևոր է, որ գիտնանք այսօր փանդը, որ փանդն է, փանդի մեջ աճապ դրակ կա, որ թուրսը նույնիսկ աճապ չի գա։ Այսօր թուրսի դրագի տարածումը ներս են գորոշվի, ադիգայալ շատերը չէ գիտեր գնալալ, աճապ դրակ կա, որ ներսը այսօր ոչ մեկ հայտարարություն չենք տեսնար փանդի մեջ, որ օվերդոսներ գլա մարդիկ կմեռնեն, ոչ մեկ հայտարարություն չենք տեսնար, որ օրական փանդարգյալներ իրար կսպանեն, փանդը շատ սեյֆ կգարձվի եւ անոնք որ կգարձեն, որ փանդի մեջ են, սեյֆ են, քանի հայ ընտանիքներու զավակներ, քանի հայ ընտանիքներու զավակներ այսօր փանդերու մեջ մահացած են, թողել են խոսին ճշմարտությունը, ոչ թե իրենց օրենքներու սահմաններու մեջ միան խոսին։ Այգելը սեքսես։ Հրամեցեք։ Փարիգուն թե։ Փարիգուն։ Այգելը սեքսես։ Հրամեցեք։ Փարեցեք։ Փարեցեք։ Պարոն Բեդրոս, շատ շնորհակալություն մի հայտնեմ Ձեր աս հայտարարության, Ձեր աս ծրագրային։ Մերսի։ Ձեր աս հայտարարության, Ձեր աս ծրագրային։ Բացի փաստաբար որ կան անձեր սխալ հաստություն ունենան, Ձեր մեګه հասնեն թե ինչ գազմագերություն է, ասան չեն հասկանալ, որ հայկական բան է։ Որաշուն է։ Եղավ։ Ասած մասնե ֆերմը մաները, ֆերմը բադագը, մերնը բադագը, բոլորի ղարանա։ Ասած քաչարոք սպահի մեր երդասարտությունը, մերնը բադակներուն ասնենք մենք։ Մերսի շատ։ Մերսի։ Ուրեմն որովհետև այսօր շոնը սկսվեցավ rehabilitation center-ի միտքով եւ rehabilitation center-ի վերջի 19 տարիներու աշխատանքը, որ տարածված է գլխավորապես Կալիֆորնիայի մեջ հայ երդասարտության վրա, փանդերու մեջ եւ ամերիկացի երդասարտներու վրա, այդ առումով գուզեմ հայտարարել, որ այս կորձնեությունը մեմի է, ըստ պիտի ավելի մեծնա, ավելի պիտի լայնի, ավելի պիտի շատցնենք այս կորձնեությունը, որը վերջիվերջո գիտենք, որ necessity-ն է, թուրսը բետկը, ավելի բետկը շատ զորավոր է, ադոր համար այս թիմի մեջ գուզենք ներառել professional-ներ, որոնք logically professional-ներ, որոնք գոմնակցություն չունին, այլ գրնան ընթարաչել կորձի մեջ, հանուն ասկի եւ հանուն
աբակա սերունդի ավելի ճիշտը, որոնց մեկը նա գիտեմ, որ բարոն Կոստանյանը, որ մեր գողքը գայնացը և շատ շատերը հերացայնեցին անշապատ, որ մասնագից պիտի տարնան, շնորակալ ենք, ձեզ պիտի հերացայնենք մեկ-մեկ և հրավիրենք այդ ժողովին, որ պիտի սկսվի շատ շուտով։ Ուրեմն, բոլորդ հրավիրված եք այդ խումբի մեջ, որ պիտի ընդառաջե, Hye Fund-ի խումբի մեջ, որ պիտի ընդառաջե։ Եվ ձեզ մեկ ուզեի խնդրել, ձեր կարծիքները տաք այդ առումովալ, շատ կարևոր է, որ ձեր կարծիքները լսենք այդ առումով, գրնակ հերացայնել և ձեր առաջարկները տաք ավելի ճիշտը, և ձեր խոսքը ասեք, շատ կարևոր է, որ այդ ալիմանանք, ուրեմն բարոն Արմենյան, ուրեմն այս չապ հայտարարություն են, վերջ հուսով ենք, որ ժողովուրդը պիտի հետաքրքրված լինի։ Իհարկե հուսով ենք, մանավանդ գուզեմ ովքեր որ հերացայնեցին, և ուզեցին անդամակրվել, application-ները պատրաստ չեն, բայց մինչև եգող շաբաթ պատրաստ դիտելան application-ները, ովքեր որ գուզեն անդամակրվել, գնան սագնալ պիտի որոշվի, և ինչ information պետք է ներգայացնեն, որպեսի անդամակցին, այդ բոլոր պատրաստությունները մինչև հաջորդ շաբաթ պիտի որ պատրաստվի, այնպես որ ովքեր որ հերացայնեցին և ուզեցին անդամակցին, թող մեկ շաբաթ էլ սպասեն, հաջորդ շաբաթ լուր պիտի դրվի բոլորին։ Ուրեմն հաջորդ շաբաթ հուսով ենք, որ ամեն ինֆորմեյշնները կունենանք և գրնանք առաջ տանել այդ գազմագերբությունը, որ ոչ թե միայն rehabilitation center-ի հետ կապնված է, այս գազմագերբությունը rehabilitation center-ի հետ կապված չէ, ոչ մեկ կապ չունի, ընդամենը ուզեցի սկիզբը հայտարարել 19 տարվա կորզոնեությունը, ապա այս որոշումը, հիմա այս որոշումի ետևենք, և շատերը վատմիր զգաք, գրնալ rehabilitation center չիպանամ մեկ անգամալ, որովհետև հայ ասկի հետ աշխատիլը անշնորագալ քործ է, անշնորագալ սուտախոսներով լեցված և այսպես անպաստանություններ ընողներով լեցված, և ձեր երդասարդները, որոնք դրագի մեջ են, ձեր հանցանքն է, որ դրագի մեջ են, թուք իրենց չեք տաստի արագած, անոնք, որ այդ միտքին են, թուք իրենց չեք տաստի արագած, եթե տաստի արագած լայք, շիտակ ճանապարի մեջ կկալեին, ուրեմն ոև է մեկի վրա անպաստանություններ մինեք, որ կու երեխատ պերիկ դրակ rehabilitation center և չի բժիշ կվեցավ, շիտակ կրտե էր երդասարդը, հոգևոր կետնի վրա կրտե էր երդասարդը, ինչի համար չրիր, այո գելսենք ձեզ, հրամեցեք, Ե, պետե մբանա, խոսեցեք, հրամեցեք, Ե, ես ուզում էի բանի, Բեդրոսի բանը մբանայի, հերախոսի համարը, Իմ հերախոսի համարը այս է, ինչ որ որ գտեսնակ, նույն հաղմար իմ հերախոսի ստիվն է։ Վաղա, Պետրոսի ուզում եմ կամ մոտը տելի օվիս։ Սիրով հրամեցեք, հերացայնեցեք և կա, եգեք։ Իմ ադրեսը սե, ոև է մեկ անցնավորություն, որ գուզե, իմ ադրես Այո, իմ անմս աջին է Գարապետյան է, ես ձեզ թերեսվոների որդև գլսեմ ձեր պրոգրամը և գկաճալերեմ ձեզի ձեր հրած քորձը, և ինչ-որ թուք գնեք, աստո պարկ պերելու համար գնեք, և մեր հայի ժողովորդին օգնելու համար գնեք, այս ժողովուրդը, որ մեր մեջ լավն ազգա, քեշն ազգա, անոր համար ինչ-որ գնեք թուք, թե լավին, թե քեշին բիդինեք, և աստված ձեզի բիդի դա ուժը և կարողությունը և միջոցները որնեք։ Շնորհակալություն։ Ոքեյ։ Շնորհակալություն։ Մի հուսահատվիք և աստված ձեզի օրհնե, որ կարողանաք ձեր նպատակներուն հասնիլ։ Մի ցկեք, որ չարը ձեզի հուսախապն է։ Շնորհակալություն։ Իրավունք ունի գայդգասելու, ադոր համար այս Hye Fund-ը հիմնական նպատակն է Hye Fund-ին, օգտակար դառնալ հայ աբակաս սերունդներուն, դարբեր երկրներուն մեջ, նամանավան անոնց, որոնք այսօր պատերազմի մեջ ենթարգված են անոթության կամ դարբեր սխալ հարվածումներու տակ ավելի ճիշտը։ Գլխավոր նպատակն է ադիգա, որ իրար հետ աշխատագից ընլանք, իրար օգտակար դառնանք և իրար օգնենք։ Հանուն ասկի, հանուն այդ ընտանիքներում, որոնք այսօր թշպախտության մեջ են։ Ուրեմն, և այդ Hye Fund-ի քիչ մգուզեի կաղապարը միտքը ավելի պացատրել։ Մենք գիտենք, որ
ամեն կորձանեություն, ամեն non-profit կպանա իր non-profit-ի և federal grant ներգարնե, կամ դարպեր օժանդակություն ներգարնե։ Hye Fund-ը բիդի չի թիմ է federal grant ներուն, ներգայիս, ոչալ բետք ունինք federal grant ներուն ներգայիս։ Եվ որ մենք Hye Fund-ի անվանդակ համախմպվենք, իրար օգտակար դառնանք և մեկ հատ փորձ մտառնանք, գրնանք federal grant ներուն մենք օժանդակություն տալ, փոխանակ իրենք մեզիդան։ Այսչափ ուժ ունենք, այսչափ զորություն ունենք, եւ որ միապանվինք այդ գլխավոր միտքով, այսինքն եւ այդ Hye Fund-ն է կարևոր, Hye Fund-ի միապանության մեջ գրնան մտնալ ովևէ մեկ անստավորություններ, որոնք հայ են, գրնան մտնալ իսլամ հայնալ, քրիստոնյան հայնալ, այնքան ադեմ, որ ինքը գսկա, որ ասկային բարդականություն, հավակա սերունդի օգտակար դառնալու, անոնք որ թշպախտության մեջ են օգտակար դառնալու, հրավիրված են եւ գրնան մտնալ բացահայտորեն ճակատն ինփայց։ Եվ գարձեմ, թե Գարուն Ադո համաձայն է։ Այո, այլ խոսքով, ո՞ւ է մեկ կուսակցության, ո՞ւ է մեկ ազմագերպության, որ մեկը գբատկանի, դարձյալ գրնա մաս կազմել Hye Fund-ին, որովհետև Hye Fund-ին մեջ խտրականություն չի գա։ Ասսելով Hye Fund-ին մաս կազմելով, երբեք պետ չունի իր մասնակցած գազմագերպութենեն, գուսակցութենեն, կամ գրոնական հանգամանք, կամ եգեղեցեն, կամ ոյ մեկ մշակութային միություն է, կամ ոյ մեկ տեսակի գազմագերպություն է, եթե անդամը նույն գրնա շարնակել ատեղը մնալ և մաս կազմել միաժամանակ Hye Fund-ին, Hye Fund-ը ընդհանուր համը հայկական պամն է, առանց խտրության բոլոր գազմագերպություններեն եկող անդամներուն, կարևորը այն կանադեն, որ մեկը հայ է, մոլերանդ հայ է և հայկական ոգիով կմոդենա հարցին, կարևոր չէ որ մեկ եկեղեցին կպատկանի, որ մեկ ուսակցության կպատկանի, կամ ոյ մեկ ազմագերության կպատկանի, կամ չի պատկանի, երբեք կարևոր չէ, այն կանադեն, որ հայկական մաքուր ոգիով կմոդենա, ոչ թե աղդոտ, գերծ, տավաճան, թարախ հայ ոգիով։ Այո, հրամեցեք։ Ալո, բարև, պարոն Պետրոս։ Բարև ձեզ, հրամեցեք։ Պարոն Պետրոս, ես ուրախ եմ, որ դուք խոսեցի Ստենայի։ Ալո։ Հա, գլսեմ, որ հրամեցեք, Փամուչյանը չանջատեցի, խոսեցեք։ Հա, կներեք, ես կարծեցի անջատվեց նորից։ Չէ, չէ, ես չեմ անջատում։ Պարոն Պետրոս, ես ուրախ եմ ձեզ ասելու, որ դուք լավ գործ եք անում, ես ձեզ չեմ լսում հիմա, չգիտեմ ինչու։ Չեմ գիտեր։ Ես ձեզ չեմ լսում, եւ որ նոր խոսեցիք, ինչու՞ է։ Ես ուրախ եմ, որ դուք լավ գործ եք անում, որովհետեւ հայ բանտարկյալներին պաշտպանելու համար ընդհանրապես մենք ոչ մի կազմակերպություն չունենք բացի ձեզանից, որ դուք եք միայն խոսում դրա մասին։ Դա մեկ։ Երկրորդը, ինչ վերաբերում է պարոն Կարո Արմենյանի ճիճարակի արտահայտված հայտարարության վրա, որ հայ ժողովուրդը նախանձ է եւ այլն եւ այլն, դա արդեն ժողովրդին հետ է տանում ձեր ծրագրից։ Ինչպես կարելի է հավատալ մի մարդու, որ ժողովրդին անվանում է նախանձ, ոչ ճարական եւ այլն եւ այլն, եւ հանկարծ ուզում է հայ ազգին լավություն անի։ Ես օրինակ չեմ հավատում իրեն։ Ավելի լավ կլիներ նրա փոխարեն մեկ ուրիշ մարդ լիներ։ Գիտեք, ես մի բան ասեմ, լավն են, վատն են, նախանձ են, կներեք, գոզ են, ոպորնիք։ Okay, արդեն անուններ գուտասկոր, բայց ես ձեզ մեկ հատ պատասխանեմ։ Գիտեք ինչ է, մարդ որ քնաթաթե, ես էլ չէ որ գադ է։ Քնաթաթելը շատ անգամ քնաթաթություններ կլան շիտակ ուղղության մեջ տնելու համար, այդիկա պետք է քիտնանք։ Ես գրնամ ասել վադ է եւ իրավունք ունիմ ասելու վադ է, որով վադը գտեսնանք որ, բայց ես էլ չէ որ ասկդ գադես կոր։ Եկեք այդ շեղումները մին եք, քիչ ավելի բարձր մագարտակի վրա հասկացողություն ունեցեք, վերջը խոսեցեք։ Շատ կարևոր է, որ իրար հարկելով խոսենք ադոր վրա։ Այո, վադ է, որովհետև դեսեր ենք վադը։ Այսօր երբ որ անստավորության մը գոգնես, գիտեք ինչ, ես անցյալ օրը մեկ հատ մեքսիկացի իմը, ջերմագամորդի իմը ազատեցի իր վիճակի մեջ են, փառք Աստծո, և մարդը 15 անգամ ինձ մեսեջ խրգեց, շնորհակալություն հայտնեց։ 15 անգամ շնորհակալություն հայտնեց, ոչ թե ես կուզեմ մարդոց մեջ շնորհակալություն հայտնել, բայց կա ցևերալ մարդոց, որ փարիք կնես, փարիքեն վերջ կելնեն, գսեմ որ ինչ ըրիք որը։ Այսինքն բարդական էինք փարիք կնելու, ես կառավարություն են դրամ չեմ առնել գոր, ոչ է համայնքը ինձի դրամ գուտակոր, ոչ էլ ոչ մեկը ինձի դրամ գուտակոր, ոչ էլ ծեր դրամին պետք ունիմ։ Ես ինչ որ գնեմ որ կոնսոլտինգի դրամներով կարողանամ գոր ապրիլ, ադիկա իմ քիդելիքս է ինչպես դրամ գշնեմ գոր։ Այո, գնացեք ձեզ, հրամեցեք։ Հրամեցեք։
Հրամեցեք. Այո. Հրամեցեք. Դե խոսեցեք, հրամեցեք. Դե ուրիշն է խոսում. Երբ որ TV-ին գերացայնեք մեր TV-ին, ծեր հերախոսի, ծեր հերացայն, հերուստացույցի, ցայնի իջեցեք, որ գիտնակ, որ ինձ հետ կխոսի, որ շատ կարևոր է, որովհետև գիտեք, հոստերը կխոսին, որ հոնդեղը երկու վարյան վերջ կլսեք, որ ցայնը, եկեք պատրաստ խոսեցեք, հիմա պիտի չի պատասխան հերացայներու, որովհետև նախ պատրաստվեցեք, ինչպես պիտի խոսիք, վերջը ինձ հերացայնացեք, հիմա խոսում ունեի լսելու Գարո. Հարցը այն է, որ երբ որ նկատի կանեք ներկա իրավիճակը, ներկա դակնապները, միջազգային վտանգները, Ալլահ ասպյուրքի Հայության, Ալլահ Հայաստանի հայրենիք են ներս, փոխանակ շինիչ, հայանպաստ, ազգոգուտ հարցեր քննարկելու, ըսի հիսաբներով կսպաղին, ով նախանցի, ով նախանցի, ով ինչու ինչ սածի, մեկը մյուսին ինչ սածի, այդ փողոցային նարդի խացած ադեն այդ քու հարևանիդ հետ գրնաս խոսին, հարևանիդ պաճանաղին հետ քննարկի այդ հարցերը, ընդհանուր Բեդրոս Հաճանի շոյին, որ հարազարավոր ժողովուրդ կդիտե, ասես տեսակ շոյի ժամանակ նման հարցեր քննարկելը քիչ մը անիմաստ է, լավ գլավ որ ազգոգուտ, ազգանպաստ, անոր շինիչ քաղապարմ ունի, հայանպաստ կաղապարմ ունի, թո արդահայլվի, անոր գոմնակի պաներ ունի, մեզի թող հերացայն է զադեն, ժամավաճար թող չլլա, հայ ժողովրդի ժամանակը թող չարն է, զադեն թիվը հոն կրված է, գրնան մեզի հետ գավնվիլ, ոյ է մեկադեն, երբ եք չէ պատահած, մեկը մեզի զանգի և անցամ պողոգմը ներգացնե կանկադի, պորոնալ հարկանքով կխոսին մեզի հետ, իսկ շոյի վրա երբեմն հանգարց, անանեմս մեջտեր գուկան, հայտի է ովքեր են, գիտենք ովքեր են, բարձ ավես կապիկությունները եղածը, ադոր համար է, որ շատ կարևորություն չենք դար, բայց ցավալին այն է, որ մեղք է այս տեսակ շոմը, որ հազարավոր մարդիկ կդիտեն, փոխանակ ազգանպաստ պաներով սպաղելու, ըսի հիսաբներով սպաղին, այս է ցավալին. Ուրեմն, ետ անցնենք մեր Hye Fund-ի գլխավորին, ձեզ մեկ ուզենք լսել Hye Fund-ի վերաբերյալ ձեր առաջարկները, շատ կարևոր է, որ ձեզ մեկ լսենք ձեր առաջարկները Hye Fund-ի վերաբերյալ, հրամեցեք. Հելո, բարև ձեզ. Բարև ձեզ. Հրամեցեք. Պարոն Հաճյան, բարև ձեզ. Բարև ձեզ. Ես ուղղակի Հայաստանից նոր եմ եկել, ուզում եմ ձեզ մի հատ տեղեկություն կամ խորհուրդ հարցնեմ ձեզ. Այնտեղ կա կաթոլիկ եկեղեցի, Սյուրքի նախարարն այնտեղ դարե տեղավորի, ահագին ծանր վիճակի մեջ են. Մի հատքին կա, որ վերցրած երեխա ունի ինվալիդա. Շատ ծանր վիճակի մեջ են, ուզում եմ ձեզ տեղյակ պահեմ, որ այդ աղջիկ այդ կինը երեխայի հետ իմ թորնիկից տունն է մաքրում, ընդեղ օգնում է, որ օգնության կարգով են տարել, որ գոնե օրական իրան փոխտան. Հիմա ես ձեզ տեղյակ եմ պահում, եթե կարողանաք այդ մարդկանց օգնեք, ահագին շատ սուրքաբան, Սիրիայի հայեր են ընդեղ. Շնորհակալություն, երբ որ համախմբվի ժողովուրդը եւ այս քաղաքը մեջտեղ գտնվի, սիրո պիտի գրնան օգտակար դառնալ. Ամենը գաղտնված է ժողովրդի հավաքական ուժը և հաջորդ չապատ արդեն միտի հայտարարենք, միտի կարողանանք հայտարարել, ուր միտի հանդիպինք և ինչպես միտի հանդիպինք, և աբակորձը միտի առաջ երտա։ Գիտեմ, որ շատերը հավատք չունին այս միտքի վրա, բայց վերջի վերջո, եթե սկսանք նույնիսկ բզդիկ խումբով, պիտի կարողանանք այդ բզդիկ խումբով առաջ տանել։ Այս չափով ես կուզեի անցնել հիմա մեկ հերացայինի ևս, եթե կարելի է, եւ ապա անցնենք մեր այգի լսենք ձեզ։ Ալո։ Հրամեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Պետրոս, ես 13 տարի ա ձեզ ճանաչում եմ, հալալ ա ձեզ։ Ես որ եկեղեցի եմ մտնում, ձեզ համար մում եմ վառում, որ ցավալով եք ասում մեր հայերի մասին, ես շատ տեղեր եմ լսել ձեր մասին, շատ տեղեր եմ լսել խոսելուց, մալադե ձեզ, հալալ լինի ձեզ, եթե ձեզ ինչ-որ մեկը չքննադատի, ուրեմն պետք չի, թող քննադատ, էտել էտ ուղեղի հիվանդա, ինչ կարող ենք անել, ես ձեզ հարգում եմ, աստված ձեր հետ լինի, ինչ կարող եք օգնել մեր հայերին, մեղք ենք մեր հայերը, Հայաստան ուրի ձևի ենք տանջվում, Հայաստանի մասին ես չեմ խոսում, բանակի մասին չեմ խոսում, ստեղ էլ գոյն է մի քիչ խիղներս հանգիս լինելի։ Շնորհակալություն։
Շնորհակալություն ձեր քովապարության։ Ուրեմն հիմա պիտի անցնեմ վերջին 5 վարկյանի իմիգրեյշնի եւ պիտի խոսքը ստամ բարոն Գարո Արմենյանին։ Իմիգրեյշնի վերաբերյալ նախ որոսեմ այդ նոր օրենքները, որ Օբամային որտեգրած օրենքները թերևս գործառնության չի անցած, սպասողական վիճակի մեջ ենք, բոլոր անօրինականները լավ գլավոր քիչ մնալ համբերեն սպասեն։ Գալով սուրիացիներուն, որոնց համար այսօր թերևս բաց է TPS-ը, Temporary Protected Status, գտնան թիմել, որովհետև դեր մոտավորապես 2-2.5 ամիս ժամանակ ունին թիմելու, որպեսզի չփացնեն ադարիտը։ Բացի TPS-ին, սուրիա հպատակները դարձյալ գտնան Political Asylum թիմել, նկատի առնելով սուրիայի ներկա դակնաբալի վիճակը, քիչ մթերություններ առավել եւս թերություններ կդրվի Սիրիայերուն, Asylum թիմոներուն, այսինքն քաղաքական ավաստանի թիմոներուն։ Իսկ ներդրողներու վերաբերյալ որոշ թերություններ կա, այն գումարը, որ Labor Department-ի կողմէ որոշված էր, որ մոտավորապես 6 միլիոն ներդրում կդարեն, այդ 6 միլիոնը իրականության մեջ 6 միլիոն դրամ տնելու հարգատրված չեն, եթե դուրսը Միացյալ Նահանգներին դուրս գալվածներ ունին կամ բիզնեսներ ունին, օրինակ համար եթե բիզնես եւ գալվածներ ունին, որ 2-300,000 կարժի, 2-300,000-ի մնացած 152,000-ն է, որ հոս դրամատրելով գնան այդ 6 միլիոն կորպորեշն հիմնել եւ այդ երկու բիզնեսները ունեցվածները փորորը մեկ կորպորեշնի մեջ իրար միացնել, կոմբայնել եւ ասենամ Միացյալ Նահանգներում մեջ ներդրումի գործանության մեջ դնել, որովհետեւ այդ ձևով ապահովեն ընտանիքին գեցության իրավունքը եւ հետագային գրին կարտ ստանալու ձևը։ Ներդրում են զատ շատ մգոմնակի ձևեր կան գրին կարտի թիմելու, բայց ոչ ժամանակը շատ կարճ է, պիտի չի գնանք ամեն մեկ նյութի մասին անչադապար պասադրություններ դալ, ովքեր որ քաղաքականական հարցերով ոյ է մեկ օգնություն գուզեն, գրնան թիմել ինձի հերացայնելով 3-2-3-6-6-5-8-0-5-1 եւ մենք պետք է ած փաստադրությունները եւ թյուրությունները գտանք քաղաքականական հարցերով վերաբերյալ։ Մեկ բան ալ գուզեմ նկատի ունենալ Սիրելի ժողովուրդ, ովքեր որ գսպասեն, որ սիտիզին դառնան, որպեսի թիմեն իրենց հարազատներուն, ներկայիս գրին քարտով ալ գրնան թիմել իրենց հարազատներուն եւ նույն ժամանակ միջոցը վիդարվի, գսպասեն սիտիզին դառնա, որպեսի արագ ձևով ըլլա գրին քարտով թիմումները նույն արագությունը պիտի ունենան, նույն ժամանակամիջոցի մեջ պիտի գադարվի գործողությունները։ Այնպես որ գրին քարտ ունեցողներն ալ չվարանին ու թիմեն իրենց հարազատներուն։ Ուրեմն, որովհետև մեր ժամը վերջացավ, հիմա մենք ես կուզեմ մի հայտարարությամբ հետևեցեք լուրերուն եւ դեսեք ինչ կգադարվի California Rehabilitation Center-ներու վերաբերյալ, mainstream media-ն գտագորածի շատ հետաքրքիր է։ Ուրեմն, որովհետեւ մեր ժամը վերջացավ, անոնք որ ովևէ մեկ հարցում ունին, գտնան ինձ հերացանել այս տիվով 255-769-5 համարով, ինչ որ գտեսնակ էկրանի վրա, ուրեմն միջև քաշապատ ասված ես հետ։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները՝ ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք, շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։